Ոմանց տրամաբանությամբ Հայաստանի Հանրապետությունը պետք է ներողություն խնդրի ընտրակաշառք բաժանողներից, որ նրանց բաժանած ընտրակաշառքը ճշգրիտ չի արտահայտվել ընտրությունների արդյունքների վրա եւ հետեւաբար նրանց երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ շանսը պետք է տալ։ Սա անհեթեթ տրամաբանություն է։ Ընտրակաշառք բաժանած ուժերին այլևս որևէ շանս չի տրվելու, որևէ շանս չի տրվելու, եւ սա որոշվել է ժողովրդի քվեարկությամբ։ Այս փող բաժանելով մանդատ ստացածները մի հատ էլ հավաքներ են անում ու այդ հավաքների ընթացքում ամբախ-զամբախ խոսում են այս եռագլխիկների մանկլավիկները։ Մի հատ էլ խոսում են մանդատները վերցնելու մասին։ Ուրեմն իմացած թող լինեն, եթե մտքների ծերով անցնի հանկարծ, որ մանդատները վերցնեն, գան Ազգային ժողով, երազելու են, որ հայտնվեն նախորդ 5 տարիների ընդդիմության կարգավիճակում։ Ոչնչացնելու ենք թե քաղաքականապես, թե բարոյապես։ Էլ չեմ խոսում, որ բոլորը իրենց կատարած հանցագործությունների համար պատժվելու են օրենքի ողջ խստությամբ ու երազելու են Հայաստանի Հանրապետությունից փախչելու մասին։